Ողի մննելու։ Բան։ Հատուկ քնչական ծառայությունը նամակ է հղել ակտիվիստ Վարդգես Գասպարյանին, հաղորդելով, որ նրա նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցված է հանցակազմի բացակայության հիմքով։ Գետնի պարկելը որպես բողոքի ակցիայի յուրօրինակ ձև ընտրած Գասպարին ազատությանն ասում է։ Իսկ սկզբանե անհետ այդ այս գործի ավարտից իևս կարելի է չզարմանալ։ Սա որ ասենք, աբսուրդ է շատ բանը աբսուրդ շատ շատ բան ուղղակի օրեն այսպես ասենք իրանք Ումսոսում են նա դու մեն էլի մի հատ էս կողմ մի հատ են կողմ։ Կներկանակ դուք ես հայկային ռազմականության պետական։ Երևանի ինտราտեղամասերից մեկում դիտորդություն իրականացրած 59-ամյա ակտիվիստի դեմ քրեական գործեր հարուցվել ընտրական հանձնաժողովի աշխատանքը խոչընդոտելու համար։ Իրավապահները նրան մեղադրել են հանդուգն եղանակով քվեարկողներին ընտրական հանձնաժողովի անդամներին նկարահանելու ողջ, պնդելով որ քվեարկության եկած եւ իր փոխարեն արդեն ընտրություն կատարելու փաստն արձանագրած ընտրողին շկանդել են Գասպարի այս գործողությունները։ ակտիվիստը հիշում է, որ մի քանի ժամվա ընթացքում բազմաթիվ խախտումներ էր արձանագրել թե՛ Թեգամասի ներսում, թե՛ դրանից դուրս։ Դիտորդությունը ընթատվեր, սակայն հստակ ակտիվիստի բազմաթիվ խախտումներ արձանագրելուց հետո հանձնաժողովի նախագահը պատճառաբանելով, որ Գասպարին խանգարում է իրենց ոստիկանությունները կանչել, ինչից հետո ակտիվիստին berman-ը ենթարկել թույլ չտալով հետ վերադառնալ Թեգամաս ու շարունակել դիտորդությունը։ Փաստացի օրենք, այդ ընտրական նոր օրենքց ինչ օրենքի ուժ են տվել, ասում են, դե լավ էስ մեկն էլ թող էսպես գնա, մեկ մեկա՝ մյուս ընտրություններում արդեն ա, բոլոր այսպես ասած հանդուգեն, ինչպես իրենք են օգտագործել, որ Գասպարին հանդուգ ընկերពով նկարահանել է հանձնաժողովականերին։ Այդտիսի ուրեմն արդեն հանդուգը ըը, փաստերը արձանագրողներ հավանաբար չեն լինի, որենքով սահմանված կարգով է հաստատել են, ասում են՝ դե լավ, այդ գլխացավանկից ազատվենք։ Ակտիվիստը կարծում է, որ այս գործով իշխանությունները պարզապես ցանկացին ազատվել գլխացավանկից, քանի որ չեր բացառվում, որ եթե գործը հասներ դատարան, ապա ինքը աղաղակող խախտումներ կարող էր ներկայացնել ընդրատեղամասում կատարվածի վերաբերյալ։ Բոլոր հնարավոր տարբերակներ ռեսուրսները օկտոգ ես փորձելու եի կամ փորձելու եմ ուրեմն վազ չանցնել։ Երևի թե իրանք տեսամ ça ավելի շատ աշխատատար եւ ավելի քիչ արտունավետ գործա իրանք համար։ Կասպարիի դեմ սամիա քրական գործը չեր։ Ամիսներ առաջ նա 400 000, 000 դրամ તુղանկի ենթարկվեց դատավորի ու ոստիկանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք ցուցաբերելու համար։ Ակտիվիստը հրաժարվում է վճարել այդ գումարը, պնդելով, շարունակելու է պայքարել անարթարությունների դեմ։ Չնայած ամիսներ առաջ մեկ շափաբ բանտում պահվելուց հետո հայտարարել է, որ իրեն խոշտանգելու նվաստացրել են։ Իրավապաշտպան Ժանն Ալեքսանյանը կարծում է, որ այդ որոշումը չէր կարող կայացվել առանց գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանի վորում է ուղակի հրաժարվել սարքված մեгаդրանքից այն աղմուկը որը բարձացավ Գասպարի շուրջ եւ ընդհանրապես այնպես ինչպես իրեն պահեց Գասպարին նա ինքը հախտեց գուցե վրեժխնդիրների ներքին այդ հոկեվիճակը բավարարվեց դրանով երբ արթայդատության քրեակատար արթայդատության նախարարության քրեակատարողակալ հիմնարկվում Գասպարին ծեցի ենթարկեցին եւ հոկեբանական ծանր վիճակի մեջ 빠հեցին օրեն շարունակ գուցե բավարարված իշխանությունը կամ ռազմականությունը այսքանով եւ որոշեցին հրաժարվել այդ մեղադրանքից